Սիրելի հայրենակիցներ, մեծ սիրով ողջունում եմ ձեզ եւ շնորհակալ եմ, որ հետեւում եք Խոսք Երկնքից հաղորդաշարին։ Շարունակելով միասին ընթերցել 23-րդ սաղմոսը, մենք այսօր կարդում ենք 3-րդ համարը։ Իմ անձին հանգիստ է տալիս, ինձ առաջնորդում է արդարության շավիղներումը իր անունի համար։ Փարքիրան Հիսուսին բարի հովիվին, որը մեզ առաջնորդում է արդարության շավիղներումը։ Այո, նրա ճանապարները տարբեր են, նրա ճանապարները արդար ճանապարներ են։ Իր անվան համար մեզ առաջնորդում է արդարության ճանապարներով։ Եկեք հաստատուն լինենք տիրոջ ճանապարների վրա։ Եկեք հաստատուն լինենք գնալու տիրոջ հետևից, հետևելու տիրոջը, չշեղվելու նրանից, ուրիշ ճանապարների վրա չմոլորվելու, այլ հաստատվելու արդարության ճանապարի վրա։ Եվ նա, Տեր Հիսուս, բարի հովիվը, իր անվան համար մեզ առաջնորդում է դեպի արդարության շավիղները։ Եկեք գնանք իր սուրբ ճանապարով, իր սուրբ ճանապարներով, որովհետև այդ ճանապարը կյանքի ճանապար է, խաղաղության ճանապար է, արդարության ճանապար է։ Այդ ճանապարը մի ճանապար է, որը բերում է երկինք։ Ուստի, հետևենք բարի հովիվին Հիսուս Քրիստոսին, որը մեզ բերելու է իր սքանչելի քաղաքը, որը կոչվում է Երկնային Երուսաղեմ։